Բարև բոլորին, բարի կալուստի մալիկ, շարմ գրիկալիկ, այսօր ես դոնատ եմ արե ինդոնեզական ռեգիոն սայտիս մեջ, ինդոնեզյան, ու այս պանն է մեր է, պրոպուսկ, պրակաչայցը, ու միջև վեցոր տուրով են հասա, ուզեցի վիդյո նկարեմ, սեմ որստեղ ավեի լավ է, կան ծուրիս սերվերների մեջ. Վերցնենք այս արմազները, մտնենք, ֆրցնենք, փանենք, ուստեղ է տեղը գաստեմ, որ ստեղ նվեր կուտա մեզի, ան, եթե ամսու 23-ին, մինչև ամսու 25-ը, երևի 122 ժամ խաղակ, ձեզի այս զենք կուտա ամսու անվերջ, ան է 94-ի սկինը, շատ լավ է, սա անպայման պի խաղամ, ձեզի է կանչեմ գես, սերվեր ստեղ, նայքի շլավ պանեշ կուտա. Ես բանը, ես ծվով բանը, այունը չեմ հիշե ինչ էր, այունը չեմ հիշե, բայց շատ լավն է, դե անսնինք էվի սխմելու չեք պոտները, շատ լավ կեղնի, որ լավ բան տայլի, կուլակ օրնակ տա շատ լավ կեղնի, մյան մտնինք նայն կները քանիս են, երևի իրեք հատ ամենուեգիս կվործեմուս կարը, մեր վարգյանըմ տվեք ճան, դուք լայքեր է թրեք, մի մորացեք դուր մասին, որդև շատ կարևոր է, ստեղը միստր պինգվինի եմ ու կյատ բար, նայք լա, սիկ շատ լավ սերվր է, դուք եմ ընտեք, առաջին են ենք, իրեք հատ դիտոցվավ մի ինչկան պանտվավ, սոնք պացենք կ ութ հատ կուբիտոնի բանցիք շատ բոմբ է, սիգիշ կուտա, միամ ալմասնի ճեք պոտի բան, մնինք սիգ է վրծնենք լը, կուլակը, արդենք ու զեր տար, միամ է վրծնենք, բաց չէ, ստեղ ինչ տվա, ոս, էլի ալմասնի ճեք պոտ, վրծնելում են, միամ է վրծնենք, հինգատ արուշենի չեք հոտ, չել է ոտ սխարը կուտա ոչ պանը, երկատ է սրիստղավ, մի չի դեմ կուլակը վրծնեմ, դե սխարը, չէ չեմ կրնա վրծնեմ, ալմազները թերիք չի են է, ապսոս, բայց երևի հավակեմ փորձեմ վերծնեմ մեկը, հա նայեմ գ միամ մնիկ մագազին նա ենքի ծնութ ալմազի շկրան կարնինք դա սինչինդ ու էներջի է հանուկ չեմ ուզը դա լյութ բոքսներ կարսպես բայց անի մաստեմ եկ է պիչտա նա ենք ստեղ ես են ծրած ինչ ունին ես շորեր են ձպեր իչտե ստեղ կան էլ ավպաներ չեն ծախե իրանք Որքսեն ստեղ է ժան է չետ, կան նույն գինն է, գինն է, սա, նայնք, կարել է մտնել սիգերգու անգան վրծնել, այոր մեր պան մետա էլի ոկուտ է մեզի, չին է մտնինք վրծնենք անստեղ երգու անգամ, ստեղ պրիզները ուրդեղ կրնայինք նայնք, որ անստեղ, Այս կուլակը գիտենք ունդեղ կա լավ պաներ, երկուատ արեք վրծնենք ինչ որ տվավ, որ լավ պանտը, միամ կուլակը, առաջի կուլակը տվավ, տղեք ճան, շատ լավ է, միամ է վրծնենք, երկրորդ կուլակն է տվավ, տղեք իս իշկեն է, որտեն երկուատ կուլակ ունինք, կարող այս պանը վերցնեմ ես, փորձեմ հավակեմ, Ես էլի վիդյոքը նկարեմ, ուրով է ներս կանեմ, ես հավակեմ գը, ստեղ ընձի շատ ալմաս պիս, շատ չէ, բայց կուտա, ստեղ 500-ից է ալմաս չապ երվի, մետ 16-որ տուրով են հասցրեմ ու էլի վրծնեմ, կարող եմ ամիտ տա է ձենքը, հմի մնինք լյութ Հավ պան չտվավ, հետո սոնք պացենք, նենք միան առաջինը միան պացենք, չէ, երկուս,
U 4-ը մեկից։ Չէ, նա ավտիկտա լոր չի տվե։ Ստոնցից մեկը։ Չէ, չտվա։ Այ կուպիդոն նոր տա շատ լավ կենիկոն է։ Երկու։ Չէ։ Չէ, չտվա, ափսոս շատ վատ է լոր։ Չէ, չի տա։ Նայենք ստիս բանկու դա։ Չէ։ Ստեղ ոչ նավսիկ դա։ Չէ, բան, չի տվավ նորմալ։ Բայց երկու հատ կուլակ տվավ, դիք շատ լավ է։ Եթե որ կուլակները միամիտ հանեմ, միջև վեր շատ լավ կենի։ Փորձեմ այսօր էլի վիդեո կնգարեմ։ Սուր մասին չի դեմ լավ։ Դուք լայքերը դրեք։ Մյուս վիդեոյի մեջ խաղաղության մասին կխոսամ։ Անպայման մասնակցեք։ Ես որ սիկ կծեմ գա եկուց այն մյուս վիդեոն, որ նոր նգարեցիսում կարեցնենք։ Ստեղ իրեք ալմաս կուտա, միամ է կրանք վրծնենք։ Ստեղ ալմազները կուտա։ Այդիկ չի դեյ։ Շատ լավ է։ Ձեզի խորս կուտան դուք է պացեք սայտ առանց տոնատի փորձեք հառաջեշտակ, որդև ստեղ նվերներներ է շատ, որ կուտա ինքն իրան։ Միամ է մնինք վրծնենք, կարող ամ մեկ ուլախն է, տա չի դեմ լը։ Բայց որ տա շատ լավ կեղնի։ Մե վարյան եմ, ստեղա չէ եմ, ինձ մենակ կուլակ տվավ, ես է կսեմ։ Երոս կուլակն է տվավ։ Սիգիշ կսես, չէ իկս տանք երևի, հա։ Միամ է ինկու պատր, արդեն իրեք հատ ունինք, մենացել է երկու հատ։ Եթե էդ երկու հատն է տա, վերջ կեղնի սիկ։ Ես միամ ես ինկու պատ կա, ընդեղ ստեղ սկեիտ է կա, արեք սիք վրծնենք, ուշ չունում արեց մեր պանից դի լավ պամպիտա, չէ, նասպան չի տատ կան, բայց շատ լավ է, ստեղ կալեք դեմ եշ մի ամետ հազապահուն է ծա, սիք չէ, տոսկա, սիրուն տոսկա է, դե տեղեք չան սկանով վերջաստենք, կամ արեք այս վիդեոյի մեջ ես խոսամ խաղարկությունից։ Տղեք ջան, պետք է խաղարկություն։ Խաղարկությանը մասնակցելու համար պետք է ընդագրված լինի իմ ալիքից ու իմ ընկերոջս ալիքից։ Եթե այդ սաղ պայմանները կատարեք ու կոմենտներում գրեք մասնակցում եմ ու ձեր ID-ն, կարողա դուք շահեք, չի դեմ։ Ես կուզեմ, որ ակտիվ բաժանով չայեմ, ոչ թե ով որ նոր է մտե իմ ալիքես, մեկից կնայ ու կվերցնե, բայց ով որ շահեց, դու համար դուք կոմենտներում կրեք մասնակցում եմ ձեր ID-ն ու վերջ, հա, տկանը կրեք, ես հենց հասա 300 բաժանով, արդեն 190 եմ, մեկիտ ընտրեմ գը։ Տեսկանով վերջացնենք տղեք ջան, դրեք լայքերը, հաջողություն, ստեսություն։